Սուրբ Ծննդյան իրականությունը մեր յուրահատուկ ընտրված ազգ լինելու մասին է խոսում։ Ես դա չեմ ասում, Մովսես Խորենացին է ասում, մեր հայրերն են ասում։ Եվ Սուրբ Ծննդյան իրականությունը, բացի իր տիեզերական մեծ նշանակություն, մարդու փրկության մեծ տիեզերական շեշտադրումը, բովանդակություն, նաև մեզ համար ազգային իմաստով յուրահատուկ ենք մենք նշում առանձին բոլոր ամբողջ աշխարհից։ Մենք գնում ենք հանդիպման մեր Տեր Աստծու հետ, իսկ դա ամենամեծ հաղթանակն է։ Ես վերադառնալու եմ մաղթանքի իմաստով այն խոսքերին, որով սկսել ենք մեր ամբողջ պայքարը։ Եռագույնը պետք է հաղթի սև ու սպիտակին, եւ արդեն իսկ հաղթել է։ Հոգին պետք է հաղթի դուխին, որ արդեն իսկ հաղթել է։ Մնում է մեզ, որ հոգևոր Հայաստանը հաղթի այս, ինչպես ասել եմ, նոր թազա Հայաստանին։